քաղաքացուն երբեք չեն տվել ընտրություններին որպես պատգամավորության թեկնածու մասնակցելու հնարավորություն։ Տարիներ շարունակ ցուցակները կազմվել են կաբինետներում։ Մանդատները բաժանվել են փողի, կապերի ու լավ տղեքի միջոցով։ Ժողովուրդը մնացել է կողքից դիտողի դերում։ Մենք այս ավանդույթին վերջ ենք տալիս։ Մեր մոտեցումը փոխում է քաղաքական խաղի կանոնները։ Ցուցակն այլևս չի պատկանում ղեկավարին։ Ցուցակը պատկանում է ժողովրդին։ Մենք առաջին ուժն ենք, որ հայտարարում է՝ ցանկացած քաղաքացի կարող է առաջադրվել պատգամավոր եւ մտնել համամասնական ցուցակ։ Բաց է յուրաքանչյուրի համար։ Բժիշկ, ուսուցիչ, գյուղացի, ձեռնարկատեր, երիտասարդ մասնագետ, բանվոր եւ առհասարակ ցանկացած մարդ, ՀՀ քաղաքացի Հայաստանի ժողովրդից յուրաքանչյուրը։ Սա այլևս օլիգարխիայի ցուցակ չէ։ Սա ժողովրդի ցուցակ է։ Ոչ մի կաշառք, ոչ մի ղազագիր, ոչ մի առաջնահերթություն։ Չկա վճարովի տեղ։ Չկա քաղաքական տեր, ում պետք է հարցնել։ Դուք չեք ընտրում պատրաստի առաջնորդների, դուք եք դառնում առաջատար։ Համաժողովրդական կոչ։ Ժողովրդի ձայնը լսելի է կուսակցությունը եւ Դեմ եմ քաղաքացիական շարժումը հայտարարում են. Հրավիրում ենք յուրաքանչյուր քաղաքացու առաջադրվել պատգամավոր, դարձեք մեր պետության իրական կառուցող ուժը։ Բերեք ձեր փորձը, ձեր կրթությունը, ձեր հմտությունները։